Նախագծերի ընդունումը պայմանավորված է կառավարության 19-23 թվականների գործնական միջոցառումների ծրագիրը հաստատելու մասին 650-ել որոշմամբ հաստատված հավելվածի 267-7-րդ կետի կատարման ապահովմամբ։ Օդանավակայանների տարածքում տաքսի ծառայությունների մատուցման գործընթացը առանձին կարգավորում չունի, ինչի արդյունքում տաքսի ծառայություններ մատուցողների կողմից անընդունելի վարքագիծ է դրսևորվում օդանավակայանների տարածքում ուղևորների նկատմամբ, եթե ավելի կոնկրետ լինենք օդանավակայանի տարածքում, նրանց բանավոր հավաքագրելու միջոցով անհանգստություն պատճառելու արդյունքում։ Հայաստանի Հանրապետության մուտք գործող օտարերկրյա քաղաքացիները և զբոսաշրջիկները շատ դեպքերում հայտնվում են անհարմար դրության մեջ, ինչը զբոսաշրջության տեսանկյունից անընդունելի է։ Բացի այդ, օդանավակայանի տարածքից տաքսի ծառայություն մատուցելու ցանկություն ունեցող կազմակերպությունները չունեն հնարավորություն օգտվելու տաքսու կայանատեղից, ինչը անհավասար պայմաններ է առաջացնում փոխադրողների համար։ Պարոն Սիմոն, քանի որ հրատապության հարցեր չկա, ես կառաջարկեի եկեք այս նախագիծը չենք ուզում։ Ես օրինակ սրա անհրաժեշտությունը չեմ տեսնում ու կարծում եմ, որ մենք ընդամենը որոշակի դժգոհություններ ենք առաջացնելու ու արդյունքում այդ հարցը տենց չի լուծվելու, հետո ոնց որ խտրական վերաբերմունք լինել, ոնց որ մենք զբոսաշրջիկին ավելի շատ լավ ենք վերաբերվում, քան մեր սեփական քաղաքացուն, կամ պիտի տաքսիների խնդիրը որակի, մեքենաների անվտանգության, տեխնիկական վիճակի բերենք ընդհանուր նորմալ ստանդարտի, կամ պիտի այս պահին ձեռք չտանք։ Ես առաջարկում եմ եկեք այս հարցի քննարկումը մի քիչ հետաձգենք, սա իմ առաջարկն է, եթե դեմ չենք, չեմ ասում բացասական եզրակացություն տանք, մի քիչ էլ քննարկենք, մանավանդ եթե հրատապության խնդիր չկա։